սիրելի գործընկերներ, հարգելի ջերմուկցիներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, ենթադրում եմ, որ առաջիկայում էլի հանդիպելու առիթ կունենանք և բոլորիս հայտնի է, թե ինչ առիթով ենք հանդիպում, պիտի քննարկենք Ամուսարի շուրջ ստեղծված իրավիճակը և ես ուզում եմ մեկնարկի համար մեջ բերել 2018 թվականի հունիսի 25-ի իմ հայտարարությունից մի հատված, որ արել եմ Ամուսարի վերաբերյալ։ Սիրելի հայրենակիցներ, ես էլի կոչ եմ անում, որ դուք կառավարության հնարավորության տակ, որպեսզի զբաղվի այս հարցով, խոսք Ամուսարի հարցի մասին։ Ես անկեղծ եմ ասում, չեմ հասկանում քաղաքացիական անհնազանդության այն գործողությունը, որ շարունակում է տեղի ունենալ Ամուսարում։ Ես խնդիրներ ունեմ այդ գործողության նպատակը հասկանալու իմաստով, որովհետև այդ գործողության նպատակը կարող է երկակի մեկնաբանությունների տեղիք տալ և մենք հիմա ուսումնասիրում ենք, թե որ մեկնաբանությունն է այնուամենայնիվ առավել ճշգրիտ։ Ես էլի կոչ եմ անում դադարեցնել քաղաքացիական անհնազանդության այդ բոլոր գործողությունները և հնարավորություն տալ, որպեսզի կառավարությունը հնարավորություն ունենա այդ խնդիրներով զբաղվել և փաստերի հիման վրա լուծել այդ խնդիրները։ Հասկանում եք, մենք պետք է բոլոր խնդիրներին լուծում տանք փաստերի հիման վրա։ Մենք չենք կարող կայացնել չինֆորմացված որոշումներ, այնպիսի որոշումներ, որի ճշմարտացիության մեջ մենք ինքներս 100%-ով համոզված չենք։ Ես հուսով եմ, որ բոլորս հասկանում ենք, որ մենք կառավարությունը ոչ մի կոռուպցիոն կապող, կաշկանդող կապ չունի ոչ Ամուսարի, ոչ էլ որևէ հանքի հետ, ոչ էլ որևէ բիզնեսի հետ և ընդհանրապես որևէ մեկի հետ։ Չկա այնպիսի մի սուբյեկտ, որի հետ կապված մենք ինչ-որ կաշկանդվածություն ունենանք, բայց բոլոր դեպքերում մեր գործողությունները պետք է հիմնված լինեն փաստերի վրա։ Եվ մենք հնարավորություն ենք խնդրում, որպեսզի մենք այդ հնարավորություն ունենանք, ընդ որում խնդրում ենք առանց նախապայմանի, խնդրում եմ մի ասեք մեզ, որ այդ դուք պետք է միայն այսպիսի փաստերի հանգեք, որովհետև ուրիշ տարբերակ չկա։ Մենք գնալու ենք, օբյեկտիվ փաստերը գտնենք և մեր հնարավոր որոշումը հիմնվելու է փաստերի վրա, անկախ նրանից, թե ինչ փաստ իհայտ կգա։ Բոլորին հրավիրում ենք, այդ թվում հասարակական կազմակերպություններին, մասնակցելու, գնահատելու, բանավիճելու ձեռք բերված փաստերի վերաբերյալ։ Ինձ համար հասկանալի չէ նաև այս պարագայում քաղաքացիական անհնազանդության գործողությունները, և եթե այդ գործողությունների նպատակը սաբոտաժը չէ և կառավարության համար փակուղային իրավիճակներ ստեղծելը, ես կոչ եմ անում դադարեցրեք, մենք կաշկանդված չենք ոչ մի բանով, եկեք, օգնեք մեզ, մի խանգարեք մեզ, որպեսզի մենք ունենանք փաստեր և որոշումները կայացնենք բացառապես հիմնվելով այդ փաստերի վրա, որովհետև կարող է իրականությունն այնպիսին չէ, ինչպիսին երևում է, որովհետև կարող է գործողությունների նպատակը այն չէ, ինչի մասին հայտարարվում է։ Սա է մեր դիրքորոշումը։